այդտեղ անձնական որոշումներ չեն, ընդհանրական կարգերի որոշ, ոչ մի վիրավորական բան այդտեղ չկա։ Եվ նորից եմ ասում, այդտեղ որևէ վիրավորական բան չկա, ավելին ասեմ, մեր հասարակությունը, մեր կուսակցականները պետք է ուրախ լինեն, եւ համոզված եմ, որ ուրախ են եւ հարգում են բոլոր այն որոշումները, այդ թվում նաեւ ես հարգում եմ բոլոր այն որոշումները, որոնք որ կայացված են, եւ նորից եմ կրկնում, այդտեղ որևէ քաղաքական հարց չկա, որևէ մեկը որևէ մեկին ոչինչ չի արգելել, կա կարգ, կարգին հետևում են, որևէ բան չկա, այսինքն անձնական, քաղաքական, այնտեղ մեկը գրել էր բանը Փաշինյանի սև ցուցակում, նախ սև ցուցակներ մենք չենք պահում։ Սև ցուցակներ պահում էին նրանք, ովքեր ձեզ հայտնի են, եւ այդ տիպի խոսակցությունների մեջ իհարկե ես չէի ցանկանում մտնել, ուղղակի այնքան աղմուկ է բարձրացել, որ հարկ համարեցի սրա մասին խոսել։ Հիմա նեղվածություն չկա թիմի։ Բացարձակ շրջան, ինչ նեղվածություն պետք է լինի։ Մեր ընդունած որոշումներն են, բոլորս հետևում ենք, ես խնդիր չեմ տեսնում որևէ։